Լուրու մարզում անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվող սահմանադրական հանրաքվեի հետ։ Հետազոտության 5-րդ փուլում հարցում է անցկացվել Ստեփանավան քաղաքի կենտրոնական հատվածում։ Հարցումներին մասնակցել է 36 մարդ։ Առաջին հարցը հետևյալն է եղել. մասնակցելու եք հանրաքվեին, թե ոչ։ Հարցվածների 77.8%-ը նշել է, որ անպայման կմասնակցի հանրաքվեին, իսկ 19.4%-ը նշել է, որ մասնակցություն չի ունենա։ 2.8%-ն էլ դեռևս չի կողմնորոշվել, կգնա հանրաքվեին, թե ոչ։ Սահմանադրական ընտրություններին մասնակցելու եք։ Չէ։ Ինչի՞։ Նպատակը հարմար չեմ գտնում։ Չտեմ գնա, քերիկ ջան։ Սահմանադրական ընտրություններին գնալու եք մասնակցելու։ Անպայման։ Իսկ ինչ կարծիք ունեք, պետք է ինչ փոփոխությունները։ Իհարկե։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել. Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Ընտրություններին մասնակցած ցանկացողների 50%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են սահմանադրական փոփոխություններ, իսկ 32.1%-ը նշել է, որ փոփոխություններ անհրաժեշտ չեն։ 7.1%-ը նշել է, որ դեռևս կողմնորոշված չէ, անհրաժեշտ են փոփոխություններ, թե ոչ։ Հարցվածները հիմնականում իրազեկված են եղել գործընթացների մասին, իսկ 7.1%-ն էլ գաղտնի է պահել դիրքորոշումը հարցի վերաբերյալ։ Մենք դրա մասին ոչինչ չգիտենք, դա ի՞նչ է նշանակում։ Իհարկե գնալու եմ։ Իսկ ի՞նչ կարծիք ունեք, պետք է մեզ ընտրություններին փոփոխություններ։ Կարելի է դա չպատասխանեմ, հա։ Իհարկե։ Դուք սահմանադրական ընտրություններին գնալու եք։ Այո, այո, ենք ասելու։ Գնալու ենք եւ գրի, այո։